ներկայացող ընդդիմություն քարոզելու միջոցով հեշտացնել իրենց գործը, որովհետև այդ դեպքում իրենք կկարողանային նախկին, ներկա, օլիգարխ, կաշառակեր, չգիտեմ ինչ, հին ու նոր թեզերը, որ ճամպրուկի մեջից անդադ հանում են եւ նետում են հանրային դաշտ, դա օգտագործելով հանրությանը խաբել եւ հերթական անգամ ինչ որ մի ձևով, նաեւ խախտումների միջոցով վերընտրությունը ապահովել։ Բայց տարբեր բևեռներով հանդես եկող ընդդիմությունը, որը միասնական նպատակ է դրել, այստեղ շեշտում եմ, միասնական նպատակ է դրել այս ազգադավ իշխանությունների հեռացումը, իրենց համար բավականին բարդացնում է խնդիրը, որովհետև իրենք այս պարագայում մի քանի դաշտով պիտի պայքարեն, որը չեն կարող անել, որովհետև կործանել են երկիրը եւ տապալել բոլոր հնարավոր ծրագրերը, որ կարող էին ինչ-որ դրական արդյունքի բերել։